Ռուսի իրականացումը վստահվել էր Մոնտեն Մելքոնյանին, եւ սա բնավ պատահական չէր։ Մոնտեն արդեն բազում մարտերում ապացուցել էր, որ ոշտված էր զորավարի բնատուր ունակությամբ ու հարուստ փորձառությամբ, սուր մտքով, կուռ դրամաբանությամբ ու սառնասրտությամբ։ Քաջատեղյակ լինելով իր հայրենիքի աշխարհագրության ու պատմությանը, նա խնամքով ուսումնասիրել էր նաև համաշխարհային ռազմարվեստի պատմության ուշագրավ դրվագները։ Ձեռքի տակ մշտապես ուներ ռազմագիտության տարբեր հարցերին վերաբերող գրքեր։ Այս ամենի շնորհիվ նա կարողանում էր ճիշտ գնահատել տեղանքը, սեփական և հակառակորդի ուժերի հարաբերակցությունը և համապատասխան մարտավարություն ընտրել։ Ինչ վերաբերում է քարվաճառի ազատագրությանը, ապա Մոնթեի համար այն շատ ավելի ներ, քան պարզապես հերթական հարցակողական գործողություն։ Այս հարցը պատմական հարց է, քարվաճառի հարցը։ Մեր ժողովրդի համար չափազանց կարևոր է վերջապես աշխարհը վերամիացնել Հայաստանին, ինչպես գիտեսնես, ամենդեղ ուր գտած վանք մգա, հայկական հոյասիկը, ամեն մեկ յուղ ուր մտնես, գիտեսնես, որ իսկապես հայկական հող է։ Եվ չափազանց կարևոր է 3000 քառակուսի կիլոմետր միացնել, նաև Արցախի պատմությունը բան է, որոշիչ թեր կխաղա աստիճան գրավելը։ Մարտի 27-ին Մոնթե Մելքոնյանի գլխավորությամբ հայկական ջոկատները 3 ուղություններով ներխուժեցին Քելբաջարի տարածք, հմուտ և սրընթաց գործողությունների շնորհիվ ընդամենը 1 շաբաթում ազատագրեցին հայկական այս հնագույն շրջանը, մեկընդմիշտ վերացնելով Հայաստանն ու Արցախը միմյանցից բաժանող արհեստական անջրպետը։ Ուրեմն այսօր մոտ 9 կիլոմետր առաջ եկանք, իսկ 3 գրվեցանք Չարեկտարի վրա, ջեղկեցինք իրենց շատ ուժեղքից, շատ ուժեղ մարդեր կացին 3, ամենայն թևս գրծանք ջեղկել և 3 ալ մոտ 10 կիլոմետր առաջ եկանք։ Հիմա մեր նպատակը թեր շատ ավելի առաջ երթալն է, բոլոր ուղտիներում վրա դաղակ առաջ կացած են, Ալդաբան, Նարեշտակ, Լաչինի շրջաննալ առաջ եկած են, ուրեմն հիմա կործը թեր ընթացքի մեջ է և թեր ճանապարհը շատ երկար է, շատ շատ։ Իդեպ այդ հիշարժան օրերից պահպանվել է մի ուշագրավ դրվակ, որում լավագույնս դրսևորվել են Մոնթե Մելքոնյան զորավարի և մարդու բարոյական բարձր հատկանիշները։ Քարվաճառի շրջկենտրոնը գրավելուց առաջ նրա հրամանով մարտական գործողությունները ժամանակավորապես դադարեցվեցին, որպիսի խաղաղ բնակչությունը կարողանա անվնաս հեռանալ ռազմական գործողությունների գոտուց։ Քարվաճառի ազատագրումով իրականացավ Մոնթեի ևս մեկ նվիրական նպատակը։ Այն գամայական սահմանը, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության էր։ Մենք պիտի վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտաբար։ Լավ գլար, եթե ազիները հասկնային, որ լավ, իրականություն իրականությունն է, ընդունեին և ասեին լավ, ծեզի է վերջ։ Պատմում են, որ այդ փայլուն հաղթանակից հետո Մոնթեն կանգնած մի բարձունքի վրա հայացքը հառել է ներքևում փռված, բռնազավթված Շահումյանի շրջանին և իրեն բնորոշ խաղաղ, անվրդով տոնով ասես ինքն իրեն համոզելով ասել է. «Ինչ է եղել, որ կռնանք ետ առնել»։ Ցավոք նրան վիճակված չէր իրականացնել այն։ Երբ ապրիլի սկիզբը այցելեցի իրեն Քելբաճար, կկալեինք երկուքով, մինակ էինք, նայեցավ ինքը իր 4 կոմը գտնվող ժայռերուն և սավ գիտես հետա, դեր չեմ հավադար, որ գրավեցինք։ Առաջին անգամն էր, որ կարծես թե այդպիսի խոստովանությունը
կներ ինքը։ Երբեք չէ ասած, որ դժվար է, այսպես է, այնպես է, միշտ գիտած է, որ պիտի ընե և գնե։ Եվ հետաքրքրական էր ինձ համար տեսնել, որ ընելեն հետո արդեն հաջողությունը ունենալեն հետո արդեն խոստովանեցա, որ շատ վտանգավոր գործողություն էր։ Շուրջ երկամսյա հրադադարից հետո թշնամին վերսկսեց հայկական բնակավայրերի բարբարոսական հրետակոծությունը։ Հարկավոր էր կտրուկ միջոցներ ձեռնարկել լրացնելու այդ գրակագետերը։ Հունիսի 12-ի գիշերը հայ զինվորները Մոնթեի գլխությամբ գրավեցին և ոչնչացրին Մարզիլուի գրակագետը, ապա առաջացան Նովրուզլու Յուսուֆջանլու ուղությամբ։ Կեսօրին գրաված Մարզիլու գյուղով անցնելիս Մոնթեն իր մի քանի զինակիցների հետ անսպասելիորեն հայտնվեց թշնամու զրահամեքենայի գրակի տակ։ Հունիսի 12-ի մարտական գործողությունների ավարտից հետո Մոնթե Մելքոնյանի հետ ես հետախուզության պետը տեղակալ Գևորգը, գումարտակի հրամանատար Հովիկի և վարորդ Կոմիտասի հետ ստուգում էինք դիրքերը։ Մտնելով Մարզիլու գյուղ նկատեցինք, որ այս տարածքում կանգնած էր ադրբեջանական զրահատեկ։ Առաջինը նկատեց Մոնթե Մելքոնյանը, որ կանգնած է ադրբեջանական զրահատեկ։ Գոռալով, որ ադրբեջանցիներին, միանգամից դուրս թռանք ավտոյից ու Մոնթեն առաջինը կրակեց զրահատեխնիկայի վրա ու մենք միանգամից կրակ բացեցինք այդ տեխնիկային։ Ու այս տարածքում այն ժամանակ փոս էր փորած, այդ փոսը հետևը պարկած Մոնթեն փորձում էր անցնել ճանապարհի հակառակ կողմը, քանի որ հակառակ տներից, ճանապարհի մյուս կողմի տներից ներվրա կրակում էին, ՎՄՊ-ի կրակելուց վիրավորվում է հետախուզության պետ Ռաջիկ Մարտիրոսյանը և վարորդ Կոմիտասը։ Մոնթեն փորձելով անցնել ճանապարհի մյուս կողմը, երկրորդ հրթիռ են արձակում ադրբեջանցիները, որը հրթիռը գտնում է այս պատին ռակաշետով Մոնթեին, ականի բեկորը երբ կպա Մոնթե Մելքոնյանին, միանգամից զոհվեց, նույնիսկ չհասցրեց որևիցե հրահանգ տալու մեզ։ Մի ժամ 10 րոպե կռվից հետո օգնություն էինք խնդրում հրամանատարի տեղակալ Մովսես Հակոբյանից, որը իսկույն կապվեց գումարտակի հրամանատարների հետ, որպեսզի օգնություն ուղարկեն, ու օգնության հասած տղերքը տանկերով, ՊՄՊ-ներով մտան Մարզիլու, միանգամից ադրբեջանցիները հետ շպրտվեցին։ Ասում են, Մոնթեն զոհվեց շատ անսպասելի, մինչդեռ պատերազմում ամեն բանից ավելի մահն է սպասելի։ Պատրաստ ես արդյոք անձնվեր անմնացորդ պայքարի և ինքնազոհաբերության։ Այս է գերխնդիրը պատերազմում։ Մոնթեն, հայրենիքի ազատագրության գաղափարի այդ նվիրյալը, իր վճիրը կայացրել էր վաղուց, դեռևս տասնամյակներ առաջ, երբ 13-ամյա պատանի իր հայրենի հողի վրա առաջին անգամ զգաց իր հայ լինելը, զգաց և այդ պահից ի վեր սկսեց ապրել գիտակցված կյանքով, կյանք, որի իմաստը իրեն բնորոշ հակիրճ ոճով խտացրել էր իր վերջին հարցազրույցում։ Նվազագույնը 1000 տարի է, որ հայ ժողովուրդը հող էր զիջում թշնամուն։ Վերջապես հնարավորություն ունենք վերամիավորելու մեր հայրենիքի առնվազն մի մասը, և դա անելու ենք ամեն գնով, նույնիսկ եթե դա նշանակի կռվել մինչև վերջ։ Մոնթե Մելքոնյանը մեր ազատագրական պայքարի գաղափարական ջահակիրն ու առաջամարտիկն էր, մեր ազգի հավաքական կամքի ու անպարտելի ոգու դրսևորումը։ Նրա կռիվը մեր ժողովրդի հազարամյա կռիվն է, հանուն իր ոտնահարված իրավունքների վերականգնման, հանուն պատմական արդարության վերահաստատման։ Մեր արդար կռիվը շարունակվում է,
եւ այդ կրվում մեզ զորավիգ է մեր բոլոր նվիրյալների հաղթական ոգին։ Մեզ զորավիգ է նա, Մոնտեմելքոնյանը, լեգենդար Ավոն։